Ես 18 կիլոմետր, ես 18 կիլոմետր ինչ-որ ավարտեցինք, եւ 7 կիլոմետր բարելավում չենք ունենք,
daha veya çok desek uğraştım. Resak diye koştum. Yoklarla uzaya bir yakana sürekli. Demek bu diğer temban anlar. Deli estarine proses bu diğer haskanla buna ev şunlara ne diyet, gradasyon, ayı anlamına ne diyet. Շինարարական գազմանկերությունները ռեցիկլավորումը պետք է անենք, որ ինչքը կետել միած ֆիլտրերը որ իմանանք, որ դուրս մանանք անցնել սովորաբար ֆինանսների նախարարությանը պարբերաբար կորտացումն արվում է դրանք։ Արչիսի գրուպն է կարևորում վարչապետեն, ես ոչ պետական ծրագրով դեպի Բագրատաշենը արդեն զավակել է։ Բանը դե դա նորմա մարզի մանաձոր Բագրատաշենը բանը ավարտել է գործունեությունը քաշում։ Քիչ վարչապետն է, մոտ 13 մետր հեռանում եք բարձր ինժեներական խնդիրը։ Դեր շինարարը, որը միջազգային պայմանագրի դեր իրաշրջանակում հրաժարվել է ծառայության շինարարի իրականացնել, մենք պետական ջերմոցից հայտարարեցինք, մենք հաղթող շինարարությունը արդեն մեկնարկել է նոր մարզին, եթե առաջարկեմ անպայմանը ճանապարհը գնալ, շատ լավ ճանապարհ է ստացվել, իր կահավորակով, բոլոր միջազգային չափորի շիշներով, ընդամենը 600 մետր մնացել, որը այդ ուզունի խաշմուրուկի 600 մետր, անվտանգության ցանցերը հսկայական մոտ 70-80,000 քառակուսի մետր, այդ քարաթափման համար իրականացրել, շատ լավ ընդհանուր այս տարի նաև քանի որ միջանիջը վանում ենք, ես ինչպես նշի հիմնական միջին օրոքման աշխատանքներ ենք արել, նամերոքման չենք արել, այս տարի սև կետերի ծրագրով նաև անվտանգության բարերարական նախագիծ ենք պատվիրել, որտեղ անվտանգության էլեմենտները կփորձենք կարգի բերենք։ Շատ լավ, շատ լավ։ Դե ժողովրդի շնորհավոր եմ, մի ուրախ օգտագործեք, լավ դուք։